Ողջույն, Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից գաստրոթայմն է եւ ես գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միլիջայանը։ Այսօր կխոսենք գաստրիտի մասին։ Բուժում եք գաստրիտը 10 տարուց ավել, սակայն ոչ մի արդյունք չկա։ Ինչպես հասկանալ, որ ախտորոշումը սխալ է։ Շատ հաճախ եղել են նման մտքեր ձեզ մոտ, որ ունեք գաստրիտ, խմում եք տարբեր դեղորայք, պահում եք սննդակարգ, բայց ոչ մի փոփոխություն։ Դասական սցենարով ամեն ինչ հետևյալ տեսքն ունի։ Ունենում եք ցավ կրծոսկրի տակ, դիմում եք գաստրոենտերոլոգի, կատարվում է գաստրոսկոպիա, հայտնաբերվում է լորձաթաղանթի կարմրածություն, գրվում է եզրակացության մեջ գաստրիտ, բժիշկը նշանակում է ձեզ դեղորայք, պրոտոնային պոմպի ինհիբիտորներ, դիետա, դուք ամեն ինչ անում եք իդեալական, բայց ոչ մի փոփոխություն։ Գանգատները շարունակում են մնալ։ Եվ այստեղ հարց է առաջանում. ինչու եք դուք ամեն ինչ անում ճիշտ, բայց ախտանիշները պահպանվում են։ Եվ հենց այստեղ թաքնված է գաստրոենտերոլոգիայի ամենամեծ սուտը։ Դուք իրականում բուժում եք գաստրիտը, որն ամենայն հավանականությամբ ձեզ մոտ գոյություն չունի։ Գաստրիտը լորձաթաղանթի բորբոքումն է, որը ախտորոշվում է միայն բիոպսիայով։ Գաստրոսկոպիան առանց բիոպսիայի չի կարող հաստատել գաստրիտը։ Բացի դա ինքն իրենով լորձաթաղանթի բորբոքումը, ցավ, ծանրություն, այրոց, փքվածություն եւ այլ գանգատներ չի կարող առաջացնել։ Ստամոքսի լորձաթաղանթը ցավային ռեցեպտորներ չունի։ Բացի դա լորձաթաղանթի կարմրածությունը չի կարող բացատրել ձեր ախտանիշները, եւ եթե դուք տարիներ շարունակ բուժում եք գաստրիտը եւ ոչ մի փոփոխություն չեք ունենում, ապա ամենայն հավանականությամբ դուք բուժում եք ոչ ճիշտ խնդիրը։ Մեծամասնության մոտ, ովքեր ունեն ցավ, ծանրության զգացողություն, փքվածություն, այրոց, պատճառը գաստրիտը չէ, լորձաթաղանթի բորբոքումը չէ, այլ այն, թե ինչպես է աշխատում ստամոքսը։ Այն կարող է կծկվել ոչ այնպես, ինչպես պետք է, դանդաղ դատարկվել, ավելի զգայուն արձագանքել գերլցվածությանը, հաղորդել դեպի ուղեղ աղավաղված ազդակներ եւ այլն։ Եվ այս ամենը կարող են առաջացնել ախտանիշներ, որոնք կարող եք շփոթել գաստրիտի սրացման հետ, բայց իրականում գաստրիտը այստեղ ոչ մի կապ չունի։ Մեծամասամբ դուք գործ ունեք ոչ թե գաստրիտի, այլ ֆունկցիոնալ դիսպեպսիայի հետ։ Սա մի վիճակ է, երբ ստամոքսը աշխատում է մի փոքր այլ կերպ, ոչ ճիշտ ձևով։ Չկա ցավ, բորբոքում, վնասում, օրգանական փոփոխություններ, բայց ռեցեպտորներն ավելի զգայուն են։ Կծկողականությունը խանգարված է, ստամոքսի եւ ուղեղի միջև կապը աղավաղված։ Այդ պատճառով հետազոտությունները լրիվ նորմալ են, բայց մարդը դեռևս իրեն վատ է զգում։ Եվ ինչքան երկար է այս ամենը շարունակվում, այնքան ավելի շատ է նա մխրճվում այս արատավոր օղակի մեջ։ Եթե ձեզ մոտ գաստրոսկոպիան, ուլտրաձայնային հետազոտությունը, բոլոր անալիզները ոչինչ ցույց չեն տվել եւ դուք երկար ժամանակ ապրում եք ցավով, այրոցով, ծանրության զգացողությամբ, ապա ամենայն հավանականությամբ դուք գործ ունեք ոչ թե գաստրիտի, այլ ֆունկցիոնալ դիսպեպսիայի հետ։ Եվ սա հորինված խնդիր չէ, այլ ռեալ ֆիզիոլոգիական վիճակ, ուղղակի այլ ծագումով։ Իսկ ֆունկցիոնալ դիսպեպսիայի բուժման մեթոդները լրիվ այլ են, որոնց մասին կխոսեմ գաստրոթայմի հետագա հաղորդումներում։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։